Kırni Kristallayn Hamov Jur Patmakan Akhpyurits. Ես քաղաքանությամբ երիտասարդ ժամանակ երբեք չեմ զբաղվել։ Ես քաղաքանությամբ իրականում չեմ զբաղվել եւ ես Ղարաբաղի նախագահ եմ դարել ոչ թե քաղաքանությամբ զբաղվելու արդյունքում։ Ուղղակի ազգային ազատագրական շարժում էր եւ այդ շարժման մեջ ներգրավվելով եւ առաջնորդելով այդ շարժումը դարել եմ նախագահ։ Հիմա սա քաղաքանությամբ զբաղվել է թե ոչ, կարծում եմ ոչ։ Եվ ինձ երբեք քաղաքական գործիչ չեմ էլ համարել։ Եվ այսօր ես ինձ չեմ համարում քաղաքական գործիչ։ Անկեղծ ասեմ։ Երևի կարելի ասել պետական գործիչ եւ այլն, բայց քաղաքանությամբ չեմ զբաղվել, կուսակցությամբ որևէ անդամ չեմ, ժամանակին կոնկուրսի անդամ եղել եմ, դուրս եմ եկել։ Հիմա սա է, բայց ինչ ինչ վերաբերում է երիտասարդությանը, երկրի նկատմամբ, երկրի ներքին քաղաքականության նկատմամբ անտարբերությունը կարող է բերել այս ամենին, ինչի միջով մենք անցանք։ Ասես մի կողմ կաղնել, չնկատել, կարծիք չասել, չպայքարել, վերջում այսպես կուտակային առումով մինուսները գումարվում են և ստանում ենք այսպիսի մի պրոբլեմ, որի անունը չեմ կարող սենց արտասանել, որովհետև սա մի արհավիրք է, ոնց մի ցունամի պես բան էր, եւ որ ազդեց մեր կյանքի բոլոր ոնց ոլորտների վրա, եւ ինքը պարոցյան այնպեսին է, նաեւ ինչ որտեղ հոգեբանական մեջ ճնշում է գործադրում մինչ այսօր մեր ժողովրդի վրա։ Ուրեմն երիտասարդությանը կողքի չմնալ, լինել ակտիվ, պայքարել և պահանջատեր լինել։ Հաջողության գրավականը երևի առաջի հերթին է դիսցիպլինան, որ օրինակ իմ երևի բնավորության մեջ կա, ուղղակի պատասխանատվության զգացողությունը ու այդ կարգապահությունը։ Ես համոզված եմ, որ այս երկու գործոնը, երբ որ իրար հանդիպում են, ապա միշտ շուտ թե ուշ հաջողությունը անխուսափելի է։ Սա է այն, ինչ որ ես իմ մեջ ուղղակի նաև համատուսան մեջ այն շրջապատում և դեռ երիտասարդ տարիներից ուսանողական դպրոցից սկսած ասենց նպատակահուված, երբ որ մի նպատակ ես դնում, վերջ, ուրեմն քո ամբողջ հնարավորությունները այդ ֆոկուսի ֆոկուսով ասենց մեկ նպատակի ես դնում և անպայման հասնում ես այդ նպատակին։ Դու ձև չկա ուղղակի այդ նպատակին չհասնելու, եթե իրատեսական նպատակ ես երկե քո արջը դնում։ Բայց հաջողության իմ կարիերայում հաջողության երևի բանաձևը սա է։ Հաջորդը երևի մշտական աշխատանքը քո վրա, մարդ եթե մտածում է, որ ինքը ինչ-որ մի գիտելիքների ծավալ է ձեր բերել և կարող է մնալ այդ ծավալի վրա, ուղղակի հաջորդ օրը ինքը արդեն մնացած է։ Հաջորդ օրը, դեռ հաջորդ օրը այդքան նկատելի չի, բայց մի տարի հետո բավական նկատելի է դառնում։ Քո վրա պետք է աշխատես։ Այդ ափդեյթի բանը պարտավոր ես, դու ամեն օր պետք է քո վրա աշխատես, և մեկ օր չես աշխատում, արդեն հետ ես մնացել։ Այնինչ ես անում էի, օրինակ, այս վերջի 11 տարվա ընթացքում Ռուսաստանի ամենից խոշոր մասնավոր դիվերսիֆիկացված ընկերության տնօրենների խորհրդի անդամը, ներդրումային ընկերությունը, դա վատ վիճակում տարբեր բիզնեսներ գնելն է, և հետո այդ ընկերությունը վաճարքի հանելը, և այդ տարբերությունը գնման և վաճարքի դա մնում է որպես ընկերության շահույթ։ Սա է ներդրումային ընկերության հիմնական գործունեությունը, և սա պահանջում է բավական լուրջ
եւ թիմի աշխատանք եւ գիտելիքների պաշար եւ փորձի ամեն ինչ այս էքսպերտիզայի հսկայական բանա ուզում եւ հնարավոր չի այդ ընկերությունում աշխատել հետ մնալով չաշխատել քո գիտելիքների զարգացման վրա որը այդ տեսանկյունից այս վերջի 11 տարիները չափազանց հետաքրքիր էին իմ համար որովհետեւ Երևի մի 15-16 ոլորտում ներգրավված է այդ ընկերությունը եւ այն փորձը, որը ձեռք է բերվել օրինակ իմ կողմից, սա վերին մի նոր փորձ է։ Նայեք, ունեմ փորձ պատերազմի եւ անվտանգության համակարգեր ձևավորելու, հաջողված փորձ։ Ունեմ փորձ պետական կառավարման ոլորտում, եւս հաջողված փորձ, եւ Ղարաբաղում, եւ Հայաստանում ձերք են բերել փորձ մասնավոր ընկերությունում ինքներ հրապարակային ընկերություն է այսպես կոչված public company-ի բանը որը Լոնդոնի բորսայում է վաճառվում ակցիաները եւ Մոսկվայի բորսայում ինձ համար շատ հետաքրքիր էր այդ աշխատանքը որովհետեւ դու փորձում ես քո գիտելիքները մեծ համակարգեր կառավարելու կիրառես լրիվ այլ ոլորտում դա եւ մարդկանց սենց մոտիվացիաների ճիշտ կազմակերպումն է եւ ընկերության աշխատանքները եւ կադրային լիքը բաներ կա չափազանց հետաքրքիր է ինձ համար հիմա ինչի եմ հետ գալիս ինձ հետ բերեցին եթե երկրի վիճակը լավ լիներ անկեղծ ասեմ այնքան հետաքրքիր էր այդ աշխատանքը ինձ համար երբեք մտքովս էլ չեր անցնի, որովհետև ես ինձ թվում էր, թե ես ինտեղը գտել եմ։ Սա այն դեպքն էր, երբ արդեն քո կենսագրությունը, քո գիտելիքները աշխատում են քո վրա, ոչ թե դու ես աշխատում ինչ-որ բանի վրա։ Բայց անտարբեր մնալ այս վիճակում, մի կողմ քաշվել, ասել դե լավ, ինչ-որ մեկը այս հարցը կլուծի, ես չեմ տեսնում ով կլուծի։ Երևի կան մարդիկ, որոնք էլի համարում են, որ իրենք ի վիճակի են լուծել, ուզում եմ հավատալ, որ իրենք ճիշտ են մտածում, բայց այն ամենայնիվ ես իմ տպավորությամբ այս վիճակի համար երևի ամենից հարմար սենց կենսագրություն, փորձ եւ գիտելիք ունեցող մարդկանցից է։ Սա պատճառը սա, պատասխանատվության զգացումը երկրի նկատմամբ։ Հայաստանի բնակչությունը 2.9 միլիոն է այսօր, փաստացի ես կարծում եմ 2.5-2.6, որ ստեղ բնակվող, բայց մեր բնակչությունը մոտ 2.9-ն։ Ռուսաստանի շուկան մոտ 145 միլիոն է, ՅՏՄ-ի շուկան ավելի մեծ է։ Արդյունավետ կառավարման պարագայում, եթե մենք ստեղ չխանգարենք մեր գործարարների եւ մեկ ավել քայլ անենք Ռուսաստանի հետ ինտեգրացիայի ուղղությամբ, իրոք համոզված եմ, որ այդ մեջ շուկա մտնելով այնպիսի ռեզերվներ է բացում Հայաստանի համար, որ շատ հանգիստ կարող ենք անել։ Եվ նաեւ կարող ենք նաեւ Ռուսաստանի համար դա հետաքրքիր կլինի, որ փոքր ծավալի մեջ աջակցել այն աստիճանի, որ Հայաստանը էապես տարբերվի իր տնտեսական առաջխարացումով եւ սա օրինակ ծառայի ուրիշների համար ավելի խոր ինտեգրվելու առ։ Հասկանում եք, սա այս քեյսի հարց է, ասենք, այնպիսի մի օրինակ, որը հարապուրիչ դարձնի Ռուսաստանի հետ ավելի խորը ինտեգրման ճանապարհը ընդգծելու համար, նաեւ գրավիչ դարձնելու համար ուրիշների։ Չմտնենք զուտ մոդելավորման մեջ, որովհետև այդպեսի ծրագիր կոնկրետ ունենք եւ կոնկրետ գիտեմ, թե ինչա պետք անել։ Մեր մոտ գյուղատնտեսության ոլորտում աշխատում է բնակչության մոտավորապես 25-30%-ը տարբեր հաշվարկներով մի քիչ այդ տատանվող թիվ է։ Եվ նման
երկրում չունենալ գյուղատնտեսության նախարարություն կրճատել եւ այդ կրճատման անունը դնել օպտիմիզացիա ուղղակի զավեշտ էր։ Մեծ հարված է հասցված գյուղատնտեսության։ Առաջի հերթին պետք է վերակառնվի այդ նախարարությունը, որովհետեւ այսօր գյուղատնտեսության ոլորտում քաղաքականությունը մշակող մարմին ըստ էության չկա։ Սա նորմալ չի, հասկանու՞մ եք, աննորմալ երևույթ է, երբ քո բնակչության 25-30% զբաղված է գյուղատնտեսությամբ եւ այս դայլիճում գտնվող երևի 200 հոգուց ավել մարդ է այստեղ եւ ոչ մեկը չի կարող տալ այդ մարդու անունը։ Սա մեծ խնդիր է, այո, պետք է վերակառնենք եւ ոչ միայն գյուղատնտեսության նախարարությունը, մենք խոսում ենք մշակույթի մասին, մեր մշակույթի մասին։ Ոնց էլ կարելի ուղղակի կրճատել, միացնել մշակույթի նախարարությունը, իմ համար հասկանալի չի։ Եվ մեր մտավորականությունը ազանգում էր, խոսում էին դրա մասին։ Իմ համար այս իշխանությունը մի զարմանալի հատկություն ունի՝ չլսել մասնագետներին, ոնց որ մասնագետը թշնամի է։ Ես չգիտեմ ինչից է գալիս, կոմպլեքսներից, որ իրենք ոչ մի բանի մեջ մասնագետ չեն, թե ինչից, բայց սա մի բարդույթ է, որը ավիրեց ուղղակի ոլորտներ։ Սրանք մասնագետներ լսելու ընդունակ չեն։ Եվ արդյունքը այն է, ինչ մենք ունենք։ Ուրեմն անպայման, եւ ի դեպ, ասեմ, մեր գյուղատնտեսությունը մեր երկրի զարգացման այս շարժիչ ուժերից մեկն է լինելու։ Ընդհանրապես մենք չենք կարող ասել, որ փակ սահմանը լավ բան է։ Իհարկե լավ բան չի եւ նորմալ չի, եթե մենք փորձենք քարոզել, որ սահմանները փակ պահելը դա լավ երևույթ է։ Բայց մի բան ակնհայտ է, որ այսօր Թուրքիայի սահմանը բացելը մեծ հարված կհասցնի մեր գյուղատնտեսությանը։ Որտեւ մեր գյուղատնտեսությունները մրցակից են։ Ոչ թե իրար փող լրացնում են, այլ ուղղակի մենք մրցակից ենք։ Եվ ակնհայտ է, որ Թուրքիայի գյուղատնտեսությունը ավելի լավ վիճակում է, ավելի մեծ ծավալների մեջ է, եւ Թուրքիայի կառավարությունը շատ ավելի մեծ սուբսիդիաներ է տրամադրում գյուղատնտեսության։ Անհամեմատ ավելի մեծ, քան Հայաստանում է դարվում։ Հայաստանում գրեթե չի արվում, գյուղնախարարության վերացումներ լրի ոլորտը թողեց անտեր։ Սա նշանակում է մեկ բան, եթե հիմա սահմանը բացվի, մեր Արարատյան դաշտավայրի գյուղացիների վիճակը լինելու է ուղղակի սարսափելի։ Իրենց ապրանքը մրցունակ չլինելու գնային առումով Թուրքիայից այդ կարճ, այդ մոտիկ սահմանով, որտեղ տրանսպորտային եւ այլեւալ ծախսերը բավական քիչ են լինելու։ Ուրեմն միջև սահմանը բացելը պետք է առնվազն մի քանի տարի պետք է քո գյուղատնտեսության մակարդակը բարձրացնես, քո սուբսիդավորման մակարդակը բերես հասցնես նույն մակարդակի, պաշտպանես քո տարբեր ներմուծման տարբեր հարկերով, պաշտպանես քո շուկան, որից հետո միայն կարող ես մտածել այդ սահմանի բացմանը։ Հիմա ուղղակի սա մեծ խնդիր է լինելու մեր գյուղացիների համար, չափազանց մեծ։ Ես մի օրինակ բերեմ, 98-99 թվականներին ակտիվ մենք աշխատանք տարեցինք իմպորտի փոխարինման ուղղությամբ, եւ այն ժամանակ մեր գյուղատնտեսությունը բավական լուրջ թափառավ, եւ հիմնական խնդիրը թուրքական ապրանքներն էին, թեկուզ սահմանը փակ լինելով Վրաստանով էին բերում։ Շատ պրակտիկ, շատ կոշտ միջոցներ էին ձեռնարկում մեր շուկան պաշտպանելու համար։ Եվ օրենսդրական, եւ բյուջեյով ուղղակի սուբսիդավորման հարցերը, օրինակ ջրի սուբսիդիաներ, ինչ որ պարատանյութի եւ այլն, այն ժամանակ բավական մեծ ծավալի մենք դանում էինք։ Մենք օգնել ենք գյուղացուն ոտի կառնել, հիմա
Այսպես գյուղացիական տնտեսություն չկա, որ վարկերի տակ չէ։ Ընդհանրապես մեր ժողովրդի սենց մի մասը վարկերի տակ է, մի մասը տուգանքների տակ է, մի մասն էլ քրեական գործերի տակ է։ Չէ՞ս սա է պատկերը։ Իսկապես մարդիկ ճռում են, ուղղակի չեն հասցնում։ Եվ այս հարցերին լուծում չտալով մենք իրավունք չունենք ընդհանրապես խոսալ Թուրքիա հետ ազատ առևտրի մասին, այդ սահմանը բացելու մասին։ Այո, պետք է ձգտել սահմանը բացել, դա նորմալ չի, եթե մենք համարենք, որ փակ սահմանները լավ երևույթ է։ Բայց քո շուկա պաշտպանի, քո ժողովրդի պաշտպանի, որից հետո այո, սահմանը բաց, եւ եթե ով ասում է սահմանը բացելու մասին, պետք է մի բան հարցնել։ Այսօր մեր Թուրքիայի հետ միջնորդված առևտրի բալանսը ում օգտին է եւ ինչ հարաբերակցությամբ։ Մենք ինչ ենք արտահանում Թուրքիա։ Սահմանը բացելուց հետո մեր արտահանման ծավալները մեծանալու են, թե չեն մեծանալու։ Թե հակառակը այնտեղից ստեղ ներմուծված ապրանքների ծավալն է միանգամից այս թռիչկաձև աճելու։ Ես համոզված եմ, որ այդպես է լինելու։ Եվ սա լրջագույն պրոբլեմ է լինելու։ Ընդհանրապես տնտեսական ոլորտի կայունության համար չափազանց կարևոր է, եւ մակրոտնտեսական կայունությունը չափազանց կարևոր է ներդրումային միջավայրը, որը ուղղակի այս 3 տարվա ընթացքում քայքայել են միջև վերջ։ Այո, այդ հնարավորությունը կա, եւ եթե այդ վստահությունը ես չունենայի, որ մենք ի վիճակի ենք կրկնել այն հաջողությունները տնտեսական ոլորտում, որոնք գրացել ենք 98-2008 թվականների, ապա այսօր այս հայտը ընտրությունների մասնակցելու չէի տա։ Դե պատմության արխիվ այսպես, դու մեկ անգամ արել ես, հիմա երրորդ անգամ այսպես ավելի վատ արդյունք տալը, ոնց որ ինչ որտեղ ստվերում է այն արդյունքը, ինչին մեկ անգամ դու ասել ես։ Այո, ունեմ վստահություն։ Եվ ով չի ուզում աշխատի, այն գլխից ես ինքս կխնդրեմ, որ ինձ զայն չտամ։ Այդ հնարավորությունը կա Հայաստանը մեծ շին հրապարակի վերածել։ Բոլորի համար աշխատանք ունենալ, եւ կրկնեմ, ով չի ուզում աշխատի, թամբալությունը անում կամ մեկալ պատճառով, ինձ այն գլխից ինձ զայն չտա։ Ո՞տե չեմ թողնելու դիվանագետ լինի, դիվանին պարկած այդ թե բանից այդ։ Ուղղակի պետք է աշխատեմ։ Գնաց ես, աննորմալ է, այսպես չպետք է լինի։ Երբ որ փորձում ես հասկանալ, թե ինչի է այդպես, իշխանությունը որևէ բացատրություն չի տալի։ Երբ որ թվերով ես նայում, դու հասկանում ես, որ ուղղակի ոչ միայն քաղաքականությունն է կեղծիքի վրա կառուցվում, նաև տնտեսությունն է կեղծիքի վրա կառուցվում։ Չկան ներդրումներ ընդհանրապես։ Մեր նման երկիրը, նավթ, գազ, նման կարգի բնական ռեսուրսներ չունեցող երկիրը առանց լուրջ ներդրումների չի կարող ուղղակի զարգանալ։ Իսկ ներդրումային քաղաքականությունը այն վիճակի են հասցրել, որ ուղղակի ոչ մի ողջամիտ մտածող մարդ ներդրող Հայաստանում ներդրումներ չի անում եւ չի անելու։ Ավիրեցին բանկային գաղտնիքը, ավիրեցին մի շարք այլ հարցեր, այդ մասկի շոուներով, գործարարների հետևից ընկնելով, քրեական գործեր հարուցելով, մատ թափտալով, այդպես չեն, այդպես տնտեսություն չեն զարգացնում։ Միայն մեկ նախադասությունը հերիք էր, որ խաչ քաշեն ներդրումային միջավայրի վրա, երբ վարչապետը ասում է, թե ամեն մի ներդրողին կցելու են ԱԱՑ-ի աշխատող։ Դա ուղղակի հերիք է։ Սա նշանակում է
զրոյական մակարդակի վրա հասկանալ ներդրողի գործարարի հոգեբանությունը։ Ինքը գալիս է ստեղ, մի հատ ԱԱՑ-ից մեկին կցում են եւ ԱԱՑ-ի հետ գնում են ինչ-որ ներդրումներ է անում, ուղղակի այդ աստիճանի հիմարություն դժվար է նույնիսկ հորինել։ Եվ սա է պատճառը։ Ուրեմն, այո, այդ հնարավորությունը կա, եւ այդ աննորմալ վիճակը, որ այսօր մենք ունենք, նաեւ գնաճի հետ կապված, հնարավոր է շտկել եւ շատ կարճ ժամանակում։ Իրոք շատ կարճ ժամանակում։ Դուք ընտրություններից հետո մեկ ամսվա ընթացքում զգալու եք դա։